Յուրաքանչյուր երկրի համար, յուրաքանչյուր կառավարության համար համար մեկ հարցը անվտանգության հարցն է։ Եթե կա անվտանգություն, ուրեմն հնարավոր է եւ տնտեսական ծրագրեր իրականացնել, հնարավոր է սոցիալական ծրագրեր եւ այսպես շարունակ։ Եթե չկա անվտանգություն, ուրեմն երկիրը խրվում է պրոբլեմների մեջ, ներդրումային միջավայրը միանգամից սկսում է բացասական ընկալվել, ռիսկային, եւ բիզնեսն է երկրից փախնում եւ այսպես շարունակ։ Բայց ի՞նչ է անվտանգությունը։ Նայեք, անվտանգությունը միայն բանակը չի։ Բանակը ամենից կարևոր մասն է, բայց անվտանգությունը նաև ճիշտ քաղաքականությունն է, անվտանգությունը ռազմավարական դաշնակիցներ ունենալն է, անվտանգությունը կանխատեսումներ անելն է եւ ճիշտ հաշվարկներով շարժվելն է։